2016 թվականի հունվարի 8-ից Հայաստանի Հանրապետությունում մեկնարկել է ձմեռային զինակոչը։ Էջմիածնում Արցախյան ազատամարտի հաղթանակը խորհրդանշող հուշարձանի մոտ ճանապարհ դրեցին ձմեռային զորակոչի էջմիածնեցի հերթական զինակոչիկներին։ Ավանդույթի համաձայն հայոց բանակի շարքերը համալրելու մեկնող զինակոչիկներին ճանապարհ դրեցին Հայ Առաքելական եկեղեցու օրհնանքով։ Տեր Արտակ Ավագ քահանա Սիմոնյանի աղոթքից հետո տղաներին բարի ծառայություն մաղթեց Էջմիածնի քաղաքապետ Կարեն Գրիգորյանը։ Սիրելի զինվորներ, պաշտպաններ մեր սուրբ հողի, ձեզ պատիվ է ընծայվել ծառայել մի երկրի, մի սուրբ հողի համար, որտեղ մեր պապերը դեռ 1000 տարի երազել են սեփական հող ունենալու, սեփական պետություն, սեփական բանակ ունենալու։ Մենք 1000 տարի պահել ենք ուրիշի բանակը, 1000 տարի մեզ հալածել, տանջել եւ սպանել ու մորթել են մենակ դրա համար, որ մենք քրիստոնյա ենք, ոչ թե հայ։ Եւ 1915-ին, 1895-ին, ինչու՞ չէ նաև 1989-ին արդեն Սումգայիթի ջարդերից սկսած պատմությունը նորից սկսում էր կրկնվել։ Եվ մեր այս հուշակոթողը որ կա, սա նվիրված է հերոսամարտին, ոչ թե զոհվածներին, որովհետև այն ում բախտը որ չի բերել, ողջ է մնացել, նա էլ իրավունք ունի ապրել։ Մենք սիրում ենք ժողովրդով, որ մեռնեն, նոր սկսեն գովել, ասենք հերոս է։ Բայց ում բախտը չի բերել, ողջ է մնացել, սկսում ենք փնովել, քրքրել, չգիտեմ, մեջը կեղտ գտնել ու ամեն ինչ անել։ Ես ուզում եմ, որ դուք ողջ առողջ գաք, թող մի քիչ էլ ձեզի փնովեն, բայց չլինի մեկը վիրավոր, մեկը հաշմանդամ կամ որևէ մի բան։ Առողջ գնաք, բարով ծառայեք, խաղաղ ծառայեք, բարով հետ գաք մեր երկիր։ Գաք ձեր տունը շենացնեք, զավակներ ունենաք, այս երկիրը հզորացնեք։ Ծառայեք, հզորացած վերադարձեք, բարով խերով, Աստված հետն է։ Անփորձանք ծառայություն։ Քաղաքապետ Կարեն Գրիգորյանի գլխավորությամբ զինակոչիկները և ներկաները ծաղիկ խոնարհեցին Արցախյան ազատամարտի հաղթանակը խորհրդանշող հուշակոթողին։ Քաղաքապետը ապագա զինվորներին օրհնած խաչեր, աղոթագրքեր և հիգիենայի պարագաներ հանձնեց։ Զինակոչիկներին հպարտությամբ հայոց բանակ էին ճանապարհում հարազատներն ու ընկերները։ Եղբորս որդուն ենք ուղարկում բանակ, հայոց բանակ։ Ռուսաստանում ծնվել, մեծացել, այսօր եկել է հայոց բանակը պաշտպանելու համար։ Մենք հպարտ ենք, որ այսպիսի բանակ ունենք, մեր երեխաներին ուղարկում ենք մեր հայոց բանակ ծառայելու։ Մեր բոլոր զինվորներին բարի ծառայություն, բարով գնան, բարով վերադառնան իրենց ընտանիք, թող մտածեն, որ իրենց այստեղ սպասող ունեն։ Անփորձան գնան, բարով վերադառնան։ Ձմեռային հերթական զորակոչի զինակոչիկներին ճանապարհելու եկած Էջմիածնի քաղաքապետարանի Կոմիտասի անվան մշակույթի պալատում գործող Զանգակ երգի ստուդիայի սաներն իրենց մարտական երգերով բարձր տրամադրություն հաղորդեցին զինակոչիկներին։